Հարգելի հետևողներ, ՄԱԿ-ի գրասենյակի մոտ հավաքվել են քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, ինչպես նաև քաղաքացիներ այս պահին առաջարկում զրուցել Էդգար Ղազարյանի հետ։ Պարոն Ղազարյան, մենք ուղիղ եթերում ենք, ուսեմ ձեր անանգստությունները ձեր այստեղ լինելու։ Այստեղ լինելը դա միակ տեղը չի, որտեղ պետք է հարցերը բարձրացնել։ Սա ուղղակի միավորված ազգերի կազմակերպության ուշադրությունը ստեղծված իրավիճակի վրա սևեռվելու համեստ փորձ է, բայց ակնհայտ է, որ ստեղծված իրավիճակի պատասխանատուն դա Հայաստանի Հանրապետության կառավարությունն է, որովհետև իրենք են ստեղծել այս վիճակը, դա իրենց գործունեության հետևանքներն է և իրենք են պատասխանատու լուծելու այս խնդիրը։ Ինչ կա փաստացի, մենք ընդունում ենք ճշմարտությունը, որ այսօր Արցախը Հայաստանի հետ կապող միակ ճանապարհը փակել են ադրբեջանցիները, ընդ որում ոչ թե ադրբեջանի քաղաքացիները, մենք պարզադրան հասկանում ենք այնտեղ ինչա կատարում, այլ ադրբեջանի պետությունը։ Հիմա որպեսզի ադրբեջանի պետությունը այլ քայլ իրականացնի, այսինքն բացի այդ ճանապարհը, պիտի պետական մակարդակում որոշում կայացվի, այսինքն կամ պիտի ադրբեջանի պետությունը այդ քայլ անի, կամ Հայաստանի պետությունը պետք է այդ քայլ անի, որովհետև այդ ստեղծված իրավիճակի տուժողը մեր քաղաքացիներն են, չէ՞։ Հիմա եթե ադրբեջանի նախագահը չի ուղարկում իր ոստիկանական ուժերը այդ ճանապարհը բացելու համար, ուրեմն Հայաստանի կառավարությունը պիտի ուղարկի իր ոստիկանական ուժերը այդ ճանապարհը բացելու համար։ Հայաստանը նշում է, որ ռուս խաղապահներն են այդտեղ իրականացնում եւ կարծես այդպես լատնի ուղղում են ռուսական։ Դա ընդամենը դեմագոգիկ հայտարարություններ են, պատասխանատվությունը իրենցից կցելու, որովհետեւ ռուսական զորամիավորումները այնտեղ ունեն խաղապահի կարգավիճակ։ Խաղապահների սկզբունքը ցանկացած երկրում, ցանկացած ժամանակներում, ցանկացած առաքելության լինի Ռուսաստանի, ՄԱԿ-ի, չգիտեմ, որը ինչ խաղապահներին լինում, չեզոքությունը և ուժի չկիրառումը։ Այսինքն խաղապահները և Ադրբեջանը օգտվում է այդ հանգամանքից, իրեն գիտեն, որ խաղապահները ուժ չեն կարող գործադրել, ուժ կարող է գործադրել ոչ թե միջազգային կազմակերպության խաղապահ առաքելությունը, որ նա խաղապահ այլ ոչ կարող ուժ կիրառի, այլ ուժը կիրառում են պետությունները իրենց զինված ուժերի ստորաբաժանումների միջոցով։ Հիմա եթե Ադրբեջանը իր քաղաքացիներին չի գնում ընդեղից հանի, ուրեմն Հայաստանը պիտի, հիմա ոնց ասեմ, քանի անգամ ենք մենք ականատեսել, հենց հիմա մենք փողոց փակենք ստեղ, ինչ են անելու, կարմիր բերետավոր ստորաբաժանումները գալու են, այդ փողոցը փակողներին ձերբակալ են, տանեն, փողոցը բացեն, ճիշտ է։ Հիմա հարց առաջանում, եթե Երևանում դահանում են, լաչինում ինչի՞ չեն անում, ճիշտ տարբերություն, մեր երկիրն է, չէ՞, մեր քաղաքացիները պիտի ըստ նույնիսկ նոյեմբերինի կապիտուլյացիոն հայտարարության մեջ գրված է, որ պիտի անխափան կապ լինի տրանսպորտային միջոցների մարդկանց բեռների, անխափան կապ երկու ուղղություն, հիմա դա խափանվել է, պետությունը պետք է այդ ֆունկցիան կատարի, չէ՞։ Հիմա մենք որ ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց հավաք կազմակերպենք, կառավարության դիմաց անենք, դեսպանությունների դիմաց, դրանց ճանապարհը խո չի բացվում, ճանապարհը պետք է բացել ոստիկանները, զինվորականները, հատուկ նշանակության ստորաբաժանումները, իսկ դա պետության ֆունկցիան է։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը որոշում չի կայացնում այդ ճանապարհը բացելու մասին, նշանակում է, որ ինքն է փակ այդ ճանապարհը։ Հիմա որ մեր ճանապարհը մենք ստե քաղաքում փակենք, ինքը որոշում է կայացնելու, չէ՞, բացելու մասին, որտեղ ինքը չի փակել, իսկ այդ ճանապարհը, ուրեմն ինքն է փակել, ուրեմն ինքը պայմանավորվածություն ունի Իլհամ Ալիևի հետ, որ այդ ճանապարհը փակվի, Ադրբեջանը վերահսկողություն հաստատի և մեր 100 հազարավոր հայրենակիցները հայտնվեն գերության մեջ, դա իրաց պայմանավորվածությունն է ակնհայտ։ Հետևաբար եթե դա տենց է ու դա տենց է, ուրեմն մի ձև գոյություն ունի, Հայաստանում պետք է որոշում կայացնողը փոխվի, ուրիշ մարդ լինի Հայաստանի վարչապետ, որը կայացնի այլ որոշում, այսինքն ընդհանրապես ժամանակ տա այնտեղ գտնվող ադրբեջանցիներին, խելամիտ ժամանակ, այսինքն իսկ այնտեղից ասենք իրենց տարածք հայտնվելու համար իմ կարծիքով պետք է մոտավորապես մի 15-ից 20 րոպե, ոչ ավել, որից հետո հատուկ գործողություն պիտի արվի, մաքրվի այդ տարածքը, դա պետության ֆունկցիան է։ Եթե մտածում են, որ այդ կարգի միջամտությունը կարա հանգեցնի իրավիճակի սրման, չգիտեմ, ռազմական գործողությունների, բայց իրավիճակը հիմա է սրվում, դա չանելուց է սրվում, ասենք Արցախը երեք չի առաջ որ գազ ուներ, այսօր չունի,
Այսօր հələ մի քանի լիտր բենզին դիզվառելիք ունեն, վաղը դա չեն ունենալու։ Հələ 10 օր հաց կունենան, 15 օր հետո հաց չեն ունենալու։ Այսինքն չի սրվում իրավիճակը։ Դու բա եթե այդ մարդկանց կյանքը վտանգված է, ուրեմն պետք է պաշտպանել այդ մարդկանց։ Իսկ ո՞նց են պաշտպանում։ Բա պետությունը դրա համար է, զինված ուժերը դրա համար են, որ այդ բանը անեն։ Բայց եթե իրանք այդ խնդիրը չեն լուծում, ուրեմն ի՞նչ պետություն։ Հիմա մեր պետության ներկայացուցիչները, ղեկավարները, իրենք խոսում են իրենց պարտականությունները չկատարելու մասին, այսինքն իրենցից ով ինչ չի կարում անի։ Օրինակ, պաշտպանության նախարարը խոսում է, թե ինքը ոնց չի կարում զենք առնի։ Արտաքին գործերի նախարարն ասում է, ոնց չի կարում բանակցի, որ ինչ-որ մի փաստաթղթի շուրջ համաձայնության գան։ Վարչապետը ասում է, թե ոնց չի կարողանում լուծի քաղաքական հարցերը։ Իրանք անընդհատ գնում են ինչ-որ մի միջազգային հանդիպան, գալիս են, պատմում են իրենց ձախողումների մասին։ Եթե դու չես կարողանում աշխատես, չես կարողանում քո ֆունկցիաները կատարես, դրան մի ձև գոյություն ունի։ Պետք է հեռանալ այդ բանից։ Նոր քիչ առաջ այդ օրինակն էի բերում։ Իրանք դա հասկանում են, էլ։ Իսկ փող վարչապետ Մաթևոսյանը եւ կրթության նախարար Դումանյանը պաշտոնից հեռացվել են, որովհետեւ Բրյուսովի ռեկտորի պաշտոն ընտրության հարցում Նիկոլ Փաշինյանի կամքը չեն կատարել։ Այսինքն պիտի ուրիշ մարդ ընտրվեր ռեկտոր, գործող ռեկտորն է վերընտրվել։ Դրա պատճառով փող վարչապետը, որը բազմաթիվ այլ ֆունկցիաներ ունի, ուղղակի այդ համասանի կառավարման խորհրդի նախագահն է, նախարարը, որ բազմաթիվ ֆունկցիաներ ունի դրանից բացի, հեռացում է, չես պետք, դու չես կարում այդ հարցը լուծես, ելում ես պետք որպես նախարար։ Ինձ հարց է հետաքրքիր, եթե Բրյուսովի ռեկտորի համար կրթության նախարարին հեռացնում են, 2 տարի մեր զինված ուժերը անհրաժեշտ զենքով սպառազինությունները չզինելու համար, որը մեկ է պատասխանատվություն չկրի դրա համար։ Բա հիմա Արցախն չի՞ մնացել անպաշտպան վիճակը, որտեղ Արցախի պաշտպանության բանակը 2 տարի հետևողականորեն քանդել են, չէ՞։ Այսինքն զորացրումները արել են, համալրում չեն իրականացրել։ Սպառազինությունները ինչ հնարավոր է դուրս են բերել, դուրս են բերել, նոր սպառազինությունները չեն համալրել։ Ինչի՞ չեն արել։ Որտեղ էր գրած, ասենք նոյեմբերին հայտարարության մեջ, որ գրած է անխափան պետք է շարժելին, դե գրած է բացառությամբ ռազմական նշանակության բեռների։ Գրած չի։ Բդուն չէ ռազմական նշանակության բեռներով չես տարես զիդես Արցախի պաշտպանության բանը։ Ադրբեջանը տենում արդեն անզեն խաղ բնակիչները, ասում է դրա սկոտորի համար ես կարամանեմ, գազը կարամփակեմ։ Ես կարամանեմ։ Օրինակ ժամանակի մենք որ այդ հարցերի մասին բարձրանում ենք, ասում ենք օրինակ Լաչինի միջանցքից մենք ինչի ենք դուրս գալի։ Որտեղ է գրած, որ պիտի մենք վերահսկողություն կորցնենք։ Հիմա այդ գազատարը, որով փակել են գազը, որտեղով անցնում։ Լաչինի միջանցքով։ Այսինքն մենք միջանցքը թողել ենք ադրբեջանցիներին, վերցրել ենք մի ճանապարհ, որ իրանք են կառուցել, իրանք կողմից վերահսկող տարածքը, դրանք էլ փակում են։ Այդ ասենք դրանց մասին մեկը ես քանի անգամ ինչ առիթներով եմ խոսել, այսինքն տեսանելիորեն այդ բաները զարգանում են։ Եթե դու դա չես ուզում, այսինքն Հայաստանի իշխանությունը, ուրեմն պիտի հակառակ անես, չէ՞։ Քաղաքականությունը հակառակ ուղղությամբ պիտի լինի։ Իսկ եթե դու թրքասեր ես եւ ուրախանում ես քեզ թուրքասելուց, դրանից ի՞նչ ակնկալես։ Ահա, դա դուք ասում եք, որ միայն նոր ղեկավարների դեպքում հա կարող է բանակցություններ ունենալ, բայց մենք կարծում ենք, որ տևական ժամանակ այդ արիները արդեն որ ինքը հաշվում է մաքսանալ պահանջներ հարաժականը, բայց նշում եմ, որ նա ամուր կարճած է իրավորը եւ ամենուր թեորեն դրական ձևերով ավելի ամրանում է, հա։ Ինչպես է դուք պատկերացնում այդ ամենը։ Դե, ասեմ ձեզ, այսինքն պատկերացնել ինչ նկատի։ Ինչ է պետք, որ հասարակությունը հասկանա եւ դուրս գա պայքարի։ Ես չգիտեմ ինչա ուզում մեր հասարակությունը անկեղծ ասած, որովհետեւ եթե Նիկոլ Փաշինյանի տեսանկյունից նայես, պարզ է, որ նա իշխանությունը ոչ մի պարագայում չի թողնել։ Այսինքն նա, տեսեք, ոնց է եկել իշխանության, սկզբից խափեությամբ, այսինքն խափել է մարդկանց, ինչա խոստումներ ա տվել, մարդիկ վստահել են, իրան վերել են իշխանության, երբ որ արդեն տիրապետել է իշխանական լծակներին, բռնությամբ ա պահում այդ իշխանությունը, ոստիկաններին լցնում ա իրա, դրանց ամենակը ֆինանսավորում, պրեմիաներ տալի, տեխնիկական միջոցներով հագեցնում, իրա թիկնազորն ա մեծացնում եւ այլն, որպեսզի պահեն այդ իրա իշխանությունը, այսինքն ապօրինի զավթել ա իշխանությունը եւ ասում ա ինչ ուզում եմ անում եմ, որևէ պատասխանատվություն չունի սկզբից խափեությամբ։ Այսինքն հիմա եթե դուք նայեք 2018 թվականի Նիկոլ Փաշինյանի ելույթները Ղարաբաղի հարցում ու հիմա, դրանք ասենք ոնց ասեմ, իրար հետ ոչ թե կապ չունեցողը, տրամագծոր են, հակառակ դիրքորոշումներ են, չէ՞, նա ուրիշ բան խոստացել է, եկել է, հիմա խափել է մարդկանց ու պահում է այդ իշխանությունը։ Հիմա այդ իշխանության տերը ժողովուրդն է։ Ժողովուրդը ցանկացած գնով պետք է այդ իշխանությունը իրա տեր կանգնի։ Ուստի արդեն այլ օրենք, սահմանադրություն այդ բանը, եթե ինքն է, ինք իրա
Այսինքն հիմա Իրան իշխանությունից ցանկացած գնով հեռացնելը դա սահմանադրության պահպանման նպատակ ունի։ Որտեղ ինքը հիմա իշխանական լծակները իրա օգտագործում է սահմանադրությունը խախտելու, օրենքները խախտելու համար։ Եվ դա ծառայեցնում է մեր ժողովրդի իշխանությունը, ծառայեցնում է ճշնամուն։ Այսինքն հենց պատկերացրեք ինչ ոգևորությամբ էին արցախցիները, նմանատիպ հիշեք 2020 թվականի օգոստոսի 5 Ստեփանակերտի վերածննդի հրապարակ, երբ որ ինքը ելույթ էր ունենում։ Արցախի մեր հայրենակիցները լսվել էին, աջակցում էին իրան ծափահարություններով, դրոշներով, ոգևորությամբ։ Սրա համար էին անում, որ այսօր ինքը մարդկանց թողնի բախտիկը մահճուկի։ Ուտո Հայաստանի ոչ մի բնակիչ, ոչ մի քաղաքացի չմտածի, թե Նիկոլ Փաշինյանի համար տարբերություն կա Ստեփանակերտում, Գյումրիում, Երևանում թե Ջերմուկում ապրող մարդու նկատմամբ։ Բացարձակ ոչ մի անհանգստություն չունի։ Բոլորիս կարա զոհի, բոլորին կարա վերացի, մենակ իրա գարշելի գոյությունը քարշլալու համար։ Բանազյան, պահանջում եմ, որպեսզի լաշինջանցքը բացեն, դիմում են միջազգային համայնությանը, սակայն մենք տեսնում ենք, որ 2021-ի մայիսից համենայնդեպս երբ Շամին ուզեց Հայաստանի տարածքը օկուպացնել եւ վերջին իրադարձությունը նաեւ ամիսներ առաջ զոհել եւ նորից նոր տարածքներ, Ադրբեջան շարունակում է հետ չգնալ, ավելին ամրանալ։ Հիմա ինչ սպասենք, արդյոք միջազգային հանրության այդ փոչերով լաշինջանցքը։ Ես անկեղծ ասած միջազգային հանրությունից որևէ կոնկրետ սպասելիքներ չունեմ, որովհետեւ իրենց գործողությունների ձևերով։ Հիմա միջազգային հանրություն ասածը դա շատ այդպես անորոշ է, պետք է որոշակի ասնել ըստ երկրների եւ կազմակերպությունների։ Հիմա ասենք օրինակ միջազգային կազմակերպությունը եվրոպական միությունը, որը այս երկու տարվա ընթացքում 2021 թվականի հենց այս օրը դեկտեմբերի 14-ին է եղել առաջի հանդիպումը Եռակողմ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև, Շարլ Միշելի միջև, այսօր վանից 4 հանդիպում նպատակ են ունեցել այս գործընթացը առաջ տանել։ Ինչ արդյունք եք մենք դրանից ստացել։ Եղել է 2022 թվականի սեպտեմբերի 13-ի 14-ի ներխուժումը։ Ու ներխուժումից հետո, նայեք, երբ որ Ռուսաստանն է ներխուժել Ուկրաինայի տարածք, նույն Եվրոպական միությունը տեսված չլսված բոլոր հնարավոր սանկցիաները կիրառել է Ռուսաստանի դեմ ու շարունակում է կիրառել։ Իսկ չի կարելի ներխուժել, եթե ներխուժում ես, ուրեմն սանկցիաներ քո ապրանքները պետք է չծախվեն, մեր ֆիրմաները պետք է քո երկրից դուրս գան, դու պետք է մեկուսացվես եւ այլն։ Եվ Ադրբեջանն է ներխուժը Հայաստանի տարածք, ընդ որում արևելյան գործընկերության անդամ երկիր, որը 2014-ին ԵՄ-ի հետ կնքել է ընդլայնված խորը համապարփակ գործընկերության համաձայնագիր, ցի գործընկեր երկիր։ Բացի դրանից, որ սանկցիաներ չի կիրառել ոչ մի տեսակի, հետնել 2 միլիարդ եվրոյի ֆինանսական աջակցություն է տրամադրել Ադրբեջանին տնտեսության վերակառուցման եւ տրավանի համար, տարաբաշխման համար։ Իսկ աջակցությունն է ցուցադրում Ադրբեջան։ Հիմա ակնկալել, որ Եվրամիությունը ինչ ներազդեցություն կարա ունենա Ադրբեջանին։ Դիտորդական առաքելությունը երկու ամսով ուղարկի Հայաստան, որի նպատակն է այս Պրահայի հայտարարության։ Իրենց զեկույցներով նպաստել հանձնաժողովների գործունեությանը սահմանային եւ վստահության մթնոլորտի վերականգմանը։ Երբ այս ամսի 19-ին ավարտվում է դիտորդների երկամսյա ժամկետ, ոչ մի զեկույցով դեռևս հանդես չեն եկել։ Եվ վստահության մթնոլորտի ձևավորման ուղղությամ ոչ մի քայլ չենա։ Հիմա ասենք մենք ինչ ակնկալենք այդ կազմակերպությունից։ Կամ չգիտեմ, ԵԱՀԿ-ից կամ այլ պետություններից, թեկուզ Ռուսաստանից։ Ասենք Ռուսաստանը դատապարտել է ադրբեջանական ներխուժումը Հայաստանի տարածքը։ Ես չեմ լսել այդ դատապարտումը։ Մի անգամ ասեք կոնկրետ գործողություն արել են, որ պահանջեն, որ այդ երկիրը զգա, որ իր գործողությունը իր գործընկեր, իր այդ առնչվող երկրներից որևէ մեկի կողմից ցավագին անդում է եւ դա իր համար վնաս է այդ ներխուժումը։ Եթե դա չի զգացել, նշանակում է ինքը ազատ հնարավորություն ունի իրականացնելու նոր գործունեություն անում է եւ այնպես չի, որ սրանով ինքը սահմանափակվելու է։ Ամփոփելով դրույթին, ինչ ասեք, ոչ ոք։ Ես կարծում եմ, որ մենք ծայրահեղ ծանր այս վիճակում հայտնվել են միայն ու միայն Հայաստանի գործող կառավարության Նիկոլ Փաշինյանի գործունեության հետևանքով, եւ այս իրավիճակը ցանկացած որևէ դրական փոփոխության ակնկալիք միայն կարելի է ունենալ նրան իշխանությունից հեռացնելուց եւ պատասխանատվության ենթարկելուց հետո։